մարդահամարի արդյունքները հրապարակվելու են 2013 թվականին։ Կասեք կոնկրետ մոտավոր որ ամսին են դրանք հրապարակվելու։ Ուրեմն առաջին նախնական տվյալները կհրապարակվեն 2012-ի հոկտեմբերի վերջին, իսկ 13 թվականին ուրեմն ըստ պատրաստվածության աստիճանի երևի արդեն հունվար-դեկտեմբեր զեկույցում ուրեմն ցուցանիշները կդրվեն, իսկ եթե դրանից առաջ ավելի հնարավոր լինի, բնականաբար մասնակի ցուցանիշներ հնարավոր են, որ մեր զեկույցների միջակայքում մենք հրապարակենք։ Այսինքն վերջնական արդյունքները Վերջնականը 13-ի տարեվերջին։ Տարեվերջին նախագահականից հետո, նախագահական ընտրություններից հետո դա ինչ որ նշանակություն չէ։ Նախագահական ընտրությունների ոչ ժամկետ գիտեմ, ոչ էլ դա որևէ կապ չունի։ Մենք 10 տարին մեկ անգամ անցկացնում ենք մարդահամար եւ մարդահամարի արդյունքները հրապարակում ենք տվյալները մշակելուց, տվյալների բազան ձևավորելուց, արդյունքները կարգավորելուց ըստ ելքային նախատեսված աղյուսակների ստանալուց հետո։ Այսինքն թե ինչ ընտրություն եւ այլն, այդպիսի բաները կապ չունի։ Մեր տարեկան ծրագրեր ունենք, մենք դրանով էլ աշխատում ենք։